Եթե որևէ մեկը ծանոթ է քիչ թե շատ մոտիկից նրան, ապա գիտի, թե նա որքան խելացի, որքան բարի եւ մարդիկ, որոնք օգնության կարիք ունեն, նա անպայման ձեռք է մեկնում եւ իր հնարավորության սահմաններում կատարում է, օգնում է մարդկանց։ Եւ ասում են, թե ժողովրդական ասացվածքն ասում է, ինչպես մարդու գործերն են, այնպես էլ մարդն է։ Եւ ես գիտեմ, որ Մուշեղ Պետոյանը չափից դուրս բարի ու խելացի անձնավորություն է, աշխատասեր։ Իսկ սրանք այնպիսի հատկանիշներ են, որոնք պետք է ունենա յուրաքանչյուր անհատ ժողովրդի ընտրյալ։ Եւ այդ ամենը ունի Մուշեղ Պետոյանը։ Դրա համար էլ ես որոշել եմ իմ ձայնը տալ նրան։ Որպես այս տարածաշրջանի պատգամավոր մենք տեսնում ենք իրան մեր կողքին, ինքը բարերար է, շատ լավ, այդ բոլորը գիտեն, կարող եք բոլորին հարցնեք։ Ոնց ասեմ, կիրթ ընտանիքից է, մանկավարժ ընտանիքից, խելացի, շատ բարի է։ Մուշեղ Պետոյանին գիտեմ անձնական շատ հոյակապ մի մարդ է, որը միշտ ժողովրդի կողքի հետ կանգնած եղել է։ Շատ շնորհակալ ենք նրանից, աղջիկ ջան։ Ապրի նա, թող միշտ հաջողություններ իրան եղնի։ Մուշեղ Պետոյանին ճանաչում եմ շատ երկար տարիներ, նա շատ լավ մարդ է, շատ լավ քաղաքացի է, ժողովրդի համար շատ նպաստավոր քայլեր է արել, լավ, ասենք, թե ուսանողության վերաբերյալ, թե, ասենք, տարբեր բնագավառի, ֆինանսական, սոցիալական, թե քաղաքական հարցերում, ասենք, մարդկանց աջակցել ու ինչ-ինչ լումա կարողացել է, ներդրել է քաղաքի զարգացման համար, միշտ, ասենք, գյուղի ժողովրդի համար պայմաններ է ստեղծել, որպեսզի նրանք թե մարդիկ կան, որ արտագաղթի են գնում, նրանք նաև, ասենք, իրանց գործը կարողանան կազմակերպել արտի քաղաքում, լավ, ասենք, քաղաքական հարցերում էլ նա միշտ լավ, ասենք, գաղափարով օժտված մարդ է ու միշտ կցանկանայինք, որ ինքը այս ընտրությունների պայքարում հաղթող լիներ։ Մուշեղ Պետոյանը Արթիկի ճանաչված քաղաքացիներից մեկն է, ազգային ժողովի պատգամավոր է եղել։ Արթիկի հոգսերի մասին շատ է խոսել ամբիոնից, ազգային ժողովի ամբիոնից խոսել է եւ հարցերին ինչքան հնարավորություն ունեցել է պետությունը, աջակից է եղել հենց Պետոյանին եւ արթիկցիներին։ Որպես մարդ գնահատում եմ իբրև լավ մարդ եւ լավ քաղաքացի, բարեգործ, մշտապես օգնության կարիք ունեցողների կողքին կանգնած անձնավորություն, լսելու ընդունակություն ունեցող անձնավորություն, որը կարող է եւ քեզ լսել, եւ պատասխանը տալ, եւ օգնել, եւ աջակից լինել, այնպես որ մեծատառով մարդ է։ Իմ քվեն պատկանում է իրեն։ Լավ, շնորհքով տղա է, մեզնից շատ էլ օգնություն ինչ է, դիմել ենք մարդը հատկաց չէր է, սա հարցերը լուծել է, աժե իրան ընտրել է։ Իսկ ինչով եք դիմել, ինչով։ Ինչ ամ, խոպանի գործով ենք, գնացել ենք, աշխատել ենք, փող չեն տվել, բան, դիմել ենք մարդը կանչել, ասել է, հանեք էս մարդու փողը տվեք։ Չէ, դատի կու տամ։ Մարդն է տվել է։ Մուշեղ Պետոյանին ես մանկուց կճանչեմ։ Ընտիր մարդ է։ Իրան կարելի է վստահել, ինքը եղնի պատգամավոր։ Մուշեղ Պետոյանին բոլոր քաղաքն են ճանաչում, դրական լիցքերով զարդարված ընկեր է քաղաքի համար, Ղարաբաղի համար, ինչ հնարավոր բան եղել է, իր չափի սահմաններում, իր կարողությունների սահմանում արել է մեր ժողովրդի համար։ Մենք էլ բոլորս ինչքան որ հնարավոր է իր կողքի հետ ենք։ Ցանկանում ենք առողջություն, հաջողություն ու թող միշտ լավ բաները շրջապատեն իրեն։ Մուշեղ Պետոյանին ճանաչում եմ որպես Արտիկ քաղաքի բնակիչ, ամենաառաջինը որպես մարդ մեծատառով եղել է մեր Արտիկի 36 ընտրատարածքի դեպուտատը, որի շնորհիվ կառուցվել է Արտիկ, Պեմզաշեն, Մարալիկ այդ հատվածի ճանապարհաշինարարությունը ինքն է կառուցել, քանի կարող եմ ասել տասնյակ մարդկանց օգնել է, թե բոլոր բնագավառներում աշխատանքի, թե նաև շինանյութի ամեն բանի եղել է մեր ժողովրդի կողքին, որպես մեծատառով մարդ կանգնած է եղել, միշտ էլ հիմա էլ կանգնած է, բոլորիս օգնելու, բոլորի հետ աշխատելու Իր նպատակն է օգնել բոլորին, օգնել արտիկցիներին։ Շատ խելացի, բանիմաստ, գործարար, շնորհքով, բոլորի կողմից սիրված մարդ է Մուշեղ Պետոյանը։ Շատ լավ տղա է։ Ինչով է լավ։ Ամեն ինչով, մեր Արտիկի ամենալավ տղեկին մեկն է։ Շատ լավ մարդ է։ Մուշեղ Պետոյանը շատ լավ մարդ է։ Ինքը շատ լավ պատգամավոր է, ես իրան շուտվանից կճանչեմ ու միշտ իր մասին լավն եմ լսել ու ինքը կասն է հաստատ։ Արտիկի համար շատ գործեր է։ Ասֆալտապատում, մեր շոշը, Կոմիտաս փողոցը։ Հետո ինքը ջահել է, երիտասարդ է, լավն է, խելացի տեղ է։ Տեղ եմ կարա կենա քաղաքը Մուշեղ Պետոյանն է, ուրիշ ոչ բան։ Ինչով է առանձնանում։ Ամեն ինչով, շատ լավ մարդ։ Տղան շատ լավ տղա է, արժե իրան ընտրելը։ Ամեն ինչով օգնեք է, ամեն ինչով, ցանկացած հարց, աղքատ, հարուստ, երբ մոտենան իրան, ինքը ամեն հարցով կօգնի, ամեն խանութներից բռնցրած ինչ հարց եղել է, ասենք խոսքի քանդման, այդ ջրհեղեղի ժամանակ էլ, որ այս ջրհեղեղը եկավ, այդ ժամանակ էլ ամենամեծ օգուտը ինքը տվավ Արտիկին։ Ամեն հարցով մոտեցել են, օգնել են, իրանք են դաժե պահ ինքն է մոտեցել, ասել է ինչով կարամ օգնեմ ձեզ, բան, էլի, այդպես ամեն հարցով մոտեցել, օգնել է։